ու սրտաբաց ընդունելություն, անկեղծ ու անկաշկանդ զրույց։ Գագիկ Ծառուկյանը շարունակում է մարզային այցերը։ Հերթական կանգառը Կոտայքն է։ Պապական Ծովքում նրան հարազատի նման են դիմավորում։ Պարոն Ծառուկյան, Ծովքի բնակչությունը ողջունում է ձեր գալը։ Սա վաղուց սպասված այց էր Ծովք։ Շնորհակալ եմ։ Մենք շատ հպարտ ենք եւ շատ ուրախ ենք, որ դուք անձնական շահը մի կողմ թողնելով գերադասեցիք ազգային շահը։ Դուք կանգնեցիք մեր ակունքների կողքին, մեր հայապահպանության կողքին, որպեսզի այս կործանարար ընթացքը կանգնեցնեք։ Գյուղի պրոբլեմները դուք մեզանից լավ գիտեք։ Ձեր ուղերձում ամեն ինչ ասված է։ Մենք ամբողջ ազգաբնակչությունով ողջունում ենք ձեր քայլը, ձեզ հաջողություններ ենք ցանկանում։ Խնդիրները գյուղերում բազմաթիվ են, իսկ գյուղացին իր հոգսերի հետ միայնակ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը շեշտում է իրենց սկզբունքային մոտեցումը։ Գյուղը պետք է դարձնել ոչ թե գոյատևման, այլ եկամուտ վաստակելու աղբյուր։ Այսօր սիրտս ցավում է։ Տեսնել ես ոչ մի բանի խնդիր չունեմ, բայց տեսնելով իմ ազգի խեղճությունը, կոտրվածությունը, որ փայլուն ապագա չկա, անհույս, գնում եմ մարզերում, գյուղերում նայում եմ խեղճացած, պատերի տակ նստած, վարկի պարտքի տակ, սիրտս ցավում է։ Այսօր հիմա ստե եկել եմ գյուղա, գյուղացին եթե գյուղնախարարություն չունի, այս մարդը սարի տակ եկե նստի, ինչ պետք է անի։ Սերմ չկա, պարարտանյութ չկա, վառելիք չկա, ջուր չկա, ինչ, ոչ մի բան չկա։ Այդ մարդը կամ պետք է թողի այս երկրից էտա, կամ պետք է գնա քաղաք։ Գյուղացին սահման պահողն է, ժողովրդին կերակրողն է, գյուղացին բերք ու բարիք ստեղծողը։ Գյուղնախարարությունը ոնց կարան փակեն, մի հատ ուզում եմ հասկանամ, ոնց։ Ինչի համար են փակում։ Բա գյուղացու ով է զբաղվելու։ Այդ հողերը ով է զբաղվելու։ Տարիների վաստակ ունեցող մարդը պետք է արժանապատիվ ապրի, նշում է Գագիկ Ծառուկյանը, իսկ դեպի բարեկեցություն տանող ճանապարհը մրցունակ ու զարգացող տնտեսությունն է։ Նայելով տատիկի ցախ կյանքը աշխատել է։ Հիմա այսօր եկել է խորը ծերություն, որ բարեկեցիկ անցկացնի։ Թոշակը երբ կարա բարձրանա, որ ես ասեմ վաղը 200 լինելու, սուտ է, ես էս բան կյանքում թույլ չեմ տա ասել։ Պետք է լիարժեք տնտեսությունը զարգանա, բյուջեն գումար լինի, որ այդ բյուջեի գումարից էլ ասեն էս թոշակների համար, էս առողջապահության համար, էս ուսման համար, էս երիտասարդ ընտանիքների համար ցանկացած 1% տնտեսական աճը 25 միլիարդ է։ Հիմա այսօր սաղդ վարկի տակ եք, չէ՞։ Չէ, լուրջ, ճիշտ եմ ասում։ Ամեն ընտանիքից 2-3-ը, չէ, մեկն էլ չէ։ Տնտեսական ճգնաժամ ա եղել։ Համաճարակ, կորոնավիրուս ա եղել։ Մի տարի մարդը չի աշխատել, պարտքի վարկի տակ ա։ Եղել ա պատերազմ, էլի մարդիկ ծանր վիճակի մեջ են։ Պետությունը մինչև 3 միլիոն դրամ ներում ա շնորհում իր ժողովրդին, որ 2 միլիոն 450 հազարից միանգամից 2 միլիոն 200 հազար մարդ այդ բեռից կպրծնի, ցեղից դուրս կգա։ Ոչ թե այսօր անգիր արե ճարտար եկել եմ ձեր հետ խոսում եմ, այլ կյանքը տեսել եմ, դժվարություն էլ, նեղություն էլ, լենություն էլ, սա գիտեմ, ձեր ցավը տանեմ, պատկերացնում եմ, խնդիրն էլ լուծում եմ։ Երկիրը շենացնելու համար ցանկություն է պետք, անհնարինը հնարավոր կդառնա, եթե գործի գլխին պրոֆեսիոնալներ լինեն, շեշտում է ԲՀԿ առաջնորդը, որպես օրինակ բերում սպորտային հաջողությունները։ Երկու օլիմպիական խաղ սպորտը, գիտեք, 8 տարի մի հատ մեդալ չենք ունեցել։ Այո։ Ես վերցրեցի, ասին մի վերցրու, այդ ծանրության տակ դպրոցներ եմ կառուցել, սպորտսմեններին թոշակներ եմ նշանակել, տարեկան 200 ավտո նվեր եմ տվել, դրսից եմ հրավիրել բերել, այսօր արդեն ցանկացած մրցման մեդալները, մեդալները, ոսկին, այսինքն դա նշանակում է, որ անհնարին ոչինչ չկա։ Ոչ օլիմպիական ձևը պետության կողմից չի ֆինանսավորվում։ Ոչ օլիմպիական ձևը համախմբել ենք, միություն ենք սարքել, որ բոլոր երեխաները սոցիալապես ծանր ապահովված, որ ֆինանսական խնդիր կա ընտանիքում, որ բոլորը պարապեն։ Անցյալ տարի արդեն 8000 երեխա պարապում է։ Հիմա դա քիչ թիվ է մեր երկրում։ Ասում եմ, այս տարի որ 20000 լինի։ Կարանք կազմակերպենք։ Մենք միշտ հպարտացել ենք մեր գիտությամբ, ասենք մեր գիտնականներով, արվեստով, ընկեր, մեռել է, չկա։ Պետք է ֆինանսավորես, գիտությունը զարգանա, տնտեսությունը էժան աշխատուժի վրա չի զարգանում։ Արդարության պակասն է, որ հիասթափություն է առաջացնում, ասում են մարդիկ, կարևորում են դրա վերականգնումը։ Այս մեր ամբողջ տառապանքների մեղը անարդարությունն է։ Բոլոր բնագավառում՝ եւ իրավունքի, եւ օրենքի, եւ սոցիալական, եւ զարգացման, եւ դպրոցական, եւ կրթական, եւ պատմական, ամեն ինչի մեջ այդ անարդարությունն է կրծել մեր երկիրը։ Համաձայն եմ, պետք է մարդուն տաս եւ պահանջես։ Հիմնական խնդիրը սա է, որ անարդարություն կա, ես նորից եմ ասում, պաշտոնի ոչ թե պետք է իմ հետ քայլելա կամ իմ բարեկամն է, այլ պետք է ոլորտի մարդ հետ փորձ ունի, գիտելիք ունի եւ այդ ոլորտում իրեն ճանաչում որ համար առաջին։ Մեզ պետք է լավ մասնագետներ, փորձառու մարդիկ, դուսը կլնեն, որտեղ կլնեն, չուզենա պետք է խնդրելով բերես, որ այսօր քու երկրին ապեն, որ մարդիկ գան միտքը, գաղափարը ներդնեն զարգանալու համար։ Դուք գործի մարդ եք, դուք քամի անող մարդ չեք, խոսքեր շպրտող մարդ չեք։ Կյանքում ոչ մեկը չի կարասի։ Ձեր մի կես խոսքը արդեն գործ է, մարդիկ տեսել են սեփական աչքերով, համոզվել են այս տարիների ընթացքում, այնպես որ մենք ձեզ հաջողություն ենք ցանկանում, ապրեք։ Անդրադառնալով արտաքին քաղաքականությանը եւ հայ-թուրքական սահմանի հնարավոր բացմանը, Գագիկ Ծառուկյանը նշում է, կողմ է բաց սահմաններին, բայց միայն պետական երաշխիքների եւ տեղական արտադրողին պաշտպանելու պայմանով։ Հարց։ Այո։ Ժողովրդին հետաքրքրում է հայ-թուրքական սահմանը ինչքանով է ճիշտ բաց։ Ուրեմն ես այս հարցերին սաղ պատասխանեմ անկեղծ։ Բոլոր սահմանները պետք է բացվի, որ շարժ լինի, բայց մենք դրան պետք է պատրաստ լինենք։ Մենք պատրաստ չլինենք, ամբողջ, ասենք, գյուղատնտեսությունը, փոքր ու միջին բիզնեսը կվերանա։ Պետք է մտածենք, մինչև այդ քայլեր կատարվի, հնարավորություն տա, որ մեր մրցակցություն ունենանք, եղբայր։ Որ մրցակցենք, եթե մեր մոտ այսօր ամեն ինչը շատ թանկ է, հենց գյուղացու մոտ, սկսած պարարտանյութից, սկսած սերմից, սկսած ջրից, ասենք արտավայրում ջրում են մի հեկտարը, մի ջուրը 70,000։ Դու մրցակից ես, քո մոտ բերքը պետք է լինի 500 դրամ, ինքը բերում է 50 դրամ։ Դու կարաս մրցես։ Մենք պետք է բացենք, բայց մենք այդ պատրաստական քայլեր կատարենք, ժամանակ ուզենք, 6 ամիսա մի տարյա հնարավորություն տանք արտադրողին, մշակողին, ստեղծողին, փոքր ու միջին բիզնեսին, որ ոչ թե գոնե պայքարենք, չխորտակվենք, չկործանենք, այլ հակառակը մենք մուտք գործենք իրանց մոտ։ Պետք է դա գիտությունն է, եղբայր, դա հենց այնպես դատարկ բացենք, մենք չենք ուզում։ Դու մենք ուզում ենք թող սաղ բացվի, բայց պետք է դրան նախապատրաստվենք, քայլեր կատարենք, հնարավորություն տանք։ Զովքում Ծառուկյանին առանձնահատուկ ջերմությամբ են ողջունում նաև եզդիական համայնքի ներկայացուցիչները։ Ասում են, Գագիկ Ծառուկյանը միշտ եղել է իրենց կողքին։ Զովք համայնքի եզդիների կողմից։ Դուք բարով եք եկել, շատ շնորհակալ ենք ձեր այցելության համար։ Մենք ձեր կողքին կանգնած ենք։ Բոլորս մի մարդու նման։ Ցավը տանեմ։ Ես հարևաններն եմ, որտեղ որ մնում եմ, մի 20 ընտանիք, ում տղա էր ծնվում, Գագոյին անունը դնում, աղջիկ էր ծնվում, Ռոզային դնում անունը։ Բայց կարևոր ասեմ, եզդիների պես խերով մարդ չկա։ Որ օրը դեմքները առավոտ տնաս, իմացի հաջողությունը։ Ու ամենապինդ մարդիկ են, կարգին մարդիկ են։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ եկել եք։ Մենք իրար հետ բնակում ենք նույն երկրում, մեր հետ մասնակցում ենք։ Կարևորը հայ ժողովուրդը ձեզնից շատ շնորհակալ է։ Դուք միայն խեր ու բարիք եք ստեղծում, ձեր ցավը տան։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Շնորհակալություն։ Ձեզանով հիացած է, պարոն Ես էլ ձեզնով, ես բոլորի հետ շփվում եմ։ Ու ինչ որ մտատանջում է ինչ մի հարց, ես բոլորին տալիս եմ։ Ամեն մեկ իր տեսակով պատասխանում է, վերջում մեծ սաղ գումարում եմ իրար, իմն էլ գումարում եմ, ամենալավն է ստացվում։ Ճանապարհ եք անցել։ Ճանապարհ պրակտիկա։ Զրոյից եք ստեղծել։ Այո։ Ես տարիքով մեծ եմ, իմ աչքի առաջ եք դուք կայացել։ Մենք իրար չենք ճանաչել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, հիացած եմ։ Ձեզ մեծ հաջողություն։ Գյուղի տարեց կանանցից Եղուն տատը Գագիկ Ծառուկյանին իր տուն է հրավիրում։ Դե մենք մեր տուն։ Գնանք, գնանք, մայրիկ ջան, գնանք, քու ցավը տանեմ, գնանք, գնանք, գնանք։ Ծառուկյան։ Գնացի, գնացի։ Դու ես գալի։ Արի, գնացի։ Զովքի բնակչուհու տանը Գագիկ Ծառուկյանին որդին ու ծոռներն են դիմավորում։ Համեցեք, պարոն Ծառուկյան, մեր։ Ախպեր ջան։ Ես սաղ տղա են, հա? Թոռներս են։ Աստված պահի։ Հովհաննիսյանների գերդաստանի համար օրը առանձնահատուկ է։ Գագիկ Ծառուկյանին ընդունում են հարազատի պես։ Այսօր մեծ երջանկություն պարգևեցիք մեր հասարակությանը, հիացած ենք ձեզանով, հպարտ ենք ձեզանով, շատ հարգում ենք, շատ սիրում ենք գյուղովի ձեզ։ Ես բոլորիդ շնորհակալ եմ, իմ ոտը թող խերով լինի, մայրիկ ջան, դու այդ մենակ տեսնես քու բալիկների, թոռնիկների հաջողությունը, միայն հանդիպենք, ծնունդ, կնունք, հարսանիք, ուրախանանք։ Գործերիդ հաջողությունը լի, Աստված քո հետ։ Բոլորիս հետ լավ լինենք։ Լիքը առողջություն, պարոն Ծառուկյան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ առողջություն տա, որ դու քո բալեկի գլխին ելես։ Ձեր ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Զգացված եմ ձեր վերաբերմունքից, են ի սրտե մարդու դեմքը, դիմագծերը, ժպիտը դա արդեն ամեն ինչ ասում է։ Ես շնորհակալ եմ, պարտավորված եմ այդ վստահություն, հավատքը երբեք չկորցնեմ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ծառուկյան։ Դե գնացինք, ստեցություն ձեզ։ Ստեցություն։ Մենք բոլորս ձեզ հետ ենք, պարոն Ծառուկյան, հիացած ենք։ Շնորհակալություն։ Աշան, հաջողություն արա պապիկին։ Գնացինք, ստեցություն ձեզ։ Առանձնահատուկ է մեր Հայաստանի Հանրապետության մեջ մեր հասարակության համար։ Ամբողջ գյուղը շատ հարգում է, շատ սիրում է պարոն Ծառուկյանին։ Ինքը գյուղացի սիրող է, ինքը համայնք սիրող է։ Մարդ պետք է իր միջից, իր ներսից ունենա այդ ունակությունը, խելացիությունը, մարդասիրությունը։ Շատ բաներում է ինքը օգնել գյուղացիներին։ Մենակ մեր գյուղը չէ։ Կոտայքի մարզում ինքը շատ մեծ դեր է ունեցել։ Գագիկ Ծառուկյանը ստեղի թոռ է։ Ստեղ մեր հետ մեծացել է ինքը։ Երկրին սիրող մարդ է, ժողովրդին հասնող է, ի ծնե ստեղծվել է ոնց որ ժողովրդի համար։ Շատ են սիրում, ոչ թե մենակ էս գյուղում են սիրում, ամբողջ ռայոնն է սիրում։ Մեր ժողովուրդը պետք է նայ իրան ու մտածի ոնց շարժվի։ Ազգասեր է ինքը, թասիբ ունի, ինքը թասիբով մարդ է, մեծ մարդ է ինքը, մեծատարով մարդ։ Հաջորդ կանգառը Ձորաղբյուրն է։ Գագիկ Ծառուկյանը այցը սկսում է 44-օրյա պատերազմի նահատակների հուշաքարին ծաղիկներ խոնարհելով։ Հայրենիքի պաշտպանության ընթացքում 6 զոհ է ունեցել այս բնակավայրը։ Ինչպես Հայաստանի տարբեր գյուղերում, այստեղ ևս շատ ընտանիքներ օրվա հացի խնդիրը լուծում են արտագնա աշխատանքով։ Ռուսաստան են մեկնում, հիմնականում շինարարությամբ զբաղվում։ Մտահոգված են հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս վիճակով։ Շատ շնորհակալ ենք ձեզանից ձեր այցի համար։ Տարիներ շարունակ դուք կանգնած եք եղել մեր հայ ժողովրդի կողքին եւ նամանավանդ մեր տարածքի գյուղի ժողովրդի կողքին։ Անչափ դրա համար շնորհակալ ենք։ Հարցս հետեւյալն է. մենք տարիներ շարունակ Ռուսաստանի հետ շատ լավ հարաբերություններ է եղել, սակայն հիմա ԵՏՄ-ի հետ կապված ինչ է լինելու մեր ժողովրդի հարցը, ինչ է լինելու այսքան աշխատած բերքը, բարիքը, որտեղ է յուրացվելու։ Այսօր բոլորս գիտենք, Ռուսաստանը մեր դաշնակից երկիրն է, որ մեր մոտից, ասենք, 100 հազարավոր մարդիկ գնում են Ռուսաստան, աշխատում են գարնանը, ձմռանը գումար են բերում։ 2,5 միլիոն հայություն ունենք, որը այնտեղ մնում է։ Ունենք մեր ամբողջ արտադրանքը, բերքն ու բարիքը, խմիչքները, 3 միլիարդ դոլարի տարեկան մենք ապրանք ենք արտահանում Ռուսաստան։ Այսօր գազը մեզ տալիս են ամենացածր գնով։ Իսկ եթե մենք ընտրում ենք Եվրոպայի ճանապարհը, Ռուսաստանը ինչ ասում, ձեր ցավը տանեմ, ես ձեր բարեկամն եմ, ձեր ընկերն եմ։ Եթե ընտրում եք այդ ճանապարհը, գնացեք այդտեղ, ես ձեզ ոչ խնդրում եմ, ոչ համոզում եմ։ Դրա համար մենք այդքան բան պետք է գիտակցենք, հասկանանք, որ մենք մեր սարքած տունը չքանդենք։ Մենք քանի հազար տարի մենք Ռուսաստանի հետ շփվում ենք, կապ ունենք, աշխատում ենք։ Ռուսաստանը մեր շուկային ծանոթ է, ապրանքն էլ այսօր մենք կարանք Հայաստանից որևէ մի բան արտանենք Եվրոպա, մեր ժողովուրդը կարա գնա Եվրոպայում աշխատի գա, Ռուսաստանից ամսական 150-ից 170 միլիոն դոլար տրանսֆեր է գալի, որի տղան է, աղջիկն է, եղբայրն է, բարեկամն է, աշխատում ամեն ամիս փող է ուղարկում։ Ու մեր ժողովուրդը ֆոկուս չի 30 հազար դրամով համ գազի փող տա, համ լույսի փող տա, համ կոմունալ վճարի, հələ մի հատ էլ ապրի, այդ ցավը տանեմ։ Հենց Կոտայքի մարզում է կառուցվում Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանը։ Չնայած բացմանը դեռ 1 տարի կա, բայց հարակից համայնքներում արդեն աշխուժություն է, իսկ արձանի բացումից ակնկալիքները շատ մեծ են։ Հայաստանը նորովի կներկայանա զբոսաշրջային քարտեզում։ Ես այսօր տես մեր տարածքում, Կոտայքում Քրիստոսի արձանն եմ կառուցում։ Դուք շարժել զգացած կլեք, մարդիկ գալիս են, հողերը թանկացել է, իմացեք, որ բոլորն էլ գործ ունենալու է։ Պատկերացրեք, ամենաուժեղն են կառուցում, ամենագեղեցիկը այսօր 101 մետր, բայց իր ոճով, ամեն ինչով, մշակույթով, որտեղ մենք աշխարհի առաջին քրիստոնյա ազգն ենք։ Ու Աստծու կամոք ամեն ինչ ամենաճոխն է լինում։ Հիմա պատկերացա, եթե 20 միլիոն տուրիստ գա Հայաստան, գալու է աստեղ էլ մնա, աստեղ էլ ով էլ է անցնելու։ Օրինակ, որ դու տուրիստ գնաս, ինչքան պետք է փող ունես, որ գնաս։ Չէ, ինչքան պետք է ունես։ 10 000 եվրո։ 10։ Ես Քույրիկ ջան, հաշվեմ 2000, 40 միլիարդ փող է գալու Հայաստան։ Տաքսիստն էլ է օգտվելու, փոքր ու միջին բիզնեսն էլ, շինարարն էլ, այն հաստուխն էլ, չգիտեմ, գյուղատնտեսն էլ, ու այդ գումարը բյուջեն ա մնում։ Մեզ պետք է, որ մենք երկու հատ էլ խոշոր ներդրում անենք պետականորեն եւ ասենք կամուրջ հանդիսանանք։ Մենք պետք է այսօր համագործակցենք Չինաստանի հետ։ Պայմանավորվենք, հնարավորություն տանք, բերի երկու հատ մեքենաշինական գործարան դնի, որ ամբողջ Եվրոպայա, Ռուսաստանը, ամբողջ ՍՆԳ այդ մեքենաները վաճառեն, բայց մեր մոտ դնեն։ Հնդկաստանին բերենք այդ վերջին դեղորայքների սարքավորումները դնի, 10 տարի էլ հարկերից ազատենք։ Սաղ աշխատատեղ է։ 30-ամյա Գևորգը Գագիկ Ծառուկյանի հետ անմիջական զրույցի է բռնվում, խորհուրդ հարցնում նրանից։ Երիտասարդը ցանկանում է Հայաստան վերադառնալ, բայց չգիտի ինչպես, այստեղ աշխատանք չունի։ Մոսկվայում է ապրում եւ գումար վաստակում։ Ես սաղ կյանքս համարյա ապրել եմ Մոսկվայում։ Այո։ Ահա։ Բացառել եմ Հայաստանի բանակում։ Այո։ Հիմա մի հատ բայց կա։ Բայց որ Բայցը ո՞րն է։ Ես գալիս եմ ստե իմ հարազատների, իմ հողու ջրի, չեմ հասցնում համը հոտը հետ քաշեմ, բայց չեմ կարա երկար էլ մնամ, խի, որովհետև ընդ ունեմ ընտանիք, ընդ ունեմ բարեկամություն, ընդ ունեմ աշխատանք։ Այո։ Հիմա ես կուզենամ իմ ընտանիքին վերցնեմ, գամ ստե, էլի այդ բայցը կայնում է իմ դեմը, բայց ես ստե ոնց ապրեմ։ Ճիշտ ես ասում։ Ես ասեցի երկու հատ մեծ խոշոր պետական ներդրում պետք է լինի։ Մենք ունենք մոլիբդենի հանքը, ճիշտ է։ Տարեկան արտահանում է 40 միլիոն տոննա հանքանյութ։ Ուղարկում ենք արտասահման։ Եվ Իսպանիան է մշակում, եւ տարբեր երկրներ։ Այդտեղից գումարը դառնում է մոտավորապես մենք 170 հազար տոննա մոլիբդենի պղինձ ենք, որը կազմում է 4 միլիարդ։ Բայց 4 միլիարդի փոխարեն գործարանին տալիս են 400 միլիոն դոլար, որ աշխատավարձը իրենց շահույթն է։ Այսինքն 3 միլիարդից ավել մնում է այնտեղ։ Կարանք այդ գործարանը Արարատում, որ վագոններ գալիս է, Արարատում դնենք, որ բոլոր գումարները մնան դե, մեր ժողովուրդը գնա աշխատի, կազմակերպի եւ շահույթ կմնա եւ եկամուտը մնա մեր երկրում։ Բացի այդ, հիմա մեր մոտ բոլոր գործարանները փակվել է, որը կաբել էին արտադրում, ճիշտ է թե ոչ։ Պղնձի, ալյումինի կաբելները ամենաորակյալը մեր մոտ էին տանում։ Այդ գործարանները կանգնել է, գործարանները կաշխատի։ Բացի դրանից ծծմբական թթու է այդ մշակման ժամանակ, որ դա մշակում են, դրանից ստանում են հիմնական պարարտանյութեր, ֆոսֆորային, ազոտային, 1000 տոննաներով, դու պատկերացրա 40 միլիոն տոննա մշակելու համար ինչ ա դուրս գալու։ Այդ բոլորը Պարսից ծոցի սաղ երկրներին կվաճառեիր, որը Ռուսաստանից, Բելառուսիայից են տանում։ Մենք էլ կունենայինք, մերը ամոթ ավելի էժան կլիներ։ Կան, որ դրանից արտադրում են լաքեր, ես իմ գիպսակարդոններ, այսինքն երկու հատ խոշոր ներդրում անելով, հազարներով մարդիկ կաշխատեն։ Այդ գումարն էլ մեր երկրում կունենա, սա գործարաններ կաշխատեն։ Դրա պահանջարկն էլ աշխարհում մեկ կա։ Ես եթե հիմա իմ ընտանիքին վերցեմ գամ ստե, զանգեմ այն իմ ընկերոջը, զանգեմ իմ հալալ ախպորս ու մնացածին, ասեմ ստե շատ լավ է, արեք, Պայման պետք է կգան։ լինի, որ Այո, բայց ես որ գամ, ես չգիտեմ, ես կարենամ տակից դուրս գամ, թե Հիմա չէ։ քեզ ասեմ, եթե դու մտածես, հիմա մի հատ փոքրիկ բիզնես դնես, տուրիստներին ինչ հետաքրքրում, մենք հայկական ինչ ունենք, ինչի վրա կարող է կառուցել, եթե 20 միլիոն մարդ է գալիս, անպայման պարապ մարդ մեր մոտ չի մնալ։ Բոլորն էլ ինչ որ մի բան պետք է անեն։ Մի հատ անկյուն սարքի, մի հատ կոֆեի համար։ Ինչ ասես անհնարին բան չկա։ Վերևը հողը 500 դոլար էր, 1000 մետրը տնամերձը։ Հիմա 60 հազար է։ Չեն էլ վաճառում, բայց երբ որ բացվեց, 60 չէ, 100 հազար է դառնալու։ Դա համար քեզ ուղղությունը տվեցի, որ դու մտածես ինչ կարելի է անել։ Գագիկ Ծառուկյանը խոսում է նաև ներդրումների համար բարենպաստ միջավայրի մասին։ Այդ ճանապարհին հանդիպող խոչընդոտները պետք է վերացվեն։ Գալացողը գնում է Վրաստան, չի գալիս տեղ։ Մարդ է ինձ հարցնում, ռայոնում մարդուն ասում է, պարոն Ծառուկյան, գնացել խոպան եկել եմ, 10,000 դոլար փող եմ բերել։ Տալ եմ բանկ դնեմ, ասում է, հիմքերը տուր։ Ասում եմ, խոպան եմ աշխատել, որ ասում է, չէ, հիմքը չտաս, անօրինական է։ Դուբայ որ գնում ես, չամադաներով գումար տանես, որ բերում ես, ասում է, բեր։ Իմ ախպեր, մենք մեր քաղաքացուն չենք թողում, ասենք, ինչ օրենք անցնում։ Ես դեմ չեմ, դու ստանել ես, թող հետևեն, բայց ներս բերելուց մարդը գնացել խոպան, փող ա բերել, ասում է, չէ։ Պետք է կազմակերպես, որ մարդիկ կարողան արտադրեն, թեթևացնես հարկերը, տուրքերը, հնարավորություն տաս, որ դրսից էլ գանցնեն, ներդրում անեն, ավելի լավ պայման ստեղծես։ Անկախ առաջիկա քաղաքական զարգացումներից միշտ լինելու եմ ձեր կողքին, ասում է Գագիկ Ծառուկյանը ձորաղբյուրցիներին։ Ասում է, գյուղ կանգնի, երանգը կոտրի։ Ես ասում եմ, դուք իրար մեջ պետք է խոսեք։ Հիմա 10 հոգի մարդ կա, պետք է գնա մրցման։ Պետք է նայես որն է հաղթողը։ Թե չէ ճարտայն դատարկ որ խոսում են, մի հավատացեք։ Մարդը եթե կյանքում քարը քարին չի դրել, 1000 ռուբլի չի աշխատել, Նա ոնց կարա հազարներից, միլիոններից խոսա կամ կառավարումից խոսա։ Մարդը պետք է զրոյից կայացած, առանց դրանց կապ ունենա, ծանոթություն ունենա, ուղղություն ունենա։ Ասեմ, իրական կյանքում սաղ կյանքս ստե ծնվել, մեծացել եմ, աշխատել եմ, ստեղծել եմ, ինչ էլ որոշել եմ, զարգացել, ծաղկացել եմ, ամենալավն էլ արել եմ։ Ուզում ենք, որ մեր օգնությունը ձեր հաղթանակը լինի։ Շնորհակալ եմ։ Հանդիպումը ջերմ է ու սպասված նաև Գեղաշենում։ Արյան Ծառուկյան ջան, շատ ուրախ ենք, որ դուք հանդիպել եք մեր Գեղաշենի հասարակությանը։ Մենք բոլորս հայ ազգ ենք, մենք բոլորս ձեզանով ուրախանում ենք։ Ձեր ցավը տանեմ։ Գագիկ Ծառուկյանի հետ նկարվելու ու շփվելու նաև երեխաներն են եկել։ Պարոն Ծառուկյան, ուզում եմ երգել։ Ոայ, քու ցավը տանեմ, դե լսում ենք բոլորս։ Քրիստոսի լույսն է տարածել փեշերին մեր հատիսի, ժողովուրդս թող վայելի օրհնությունը Հիսուսի, հայրենիքիս ամեն անկյուն երկու գովքի է արժան, իմ Գեղաշեն գառնի առինջ, քիչ է ասեմ հազար ջան։ Փոքրիկները նույնպես հարցեր ունեն Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդին։ Պարոն Ծառուկյան, որ ես մեծանամ, ինչպես անեմ, որ ձեր պես եկեղեցիներ եւ արձաններ կառուցեմ։ Քո անունը ո՞նց էր։ Նորիկ։ Նորիկ ջան, ուրեմն ուզենալով չի, դա Աստված պետք է կամենա։ Դու մինչև Ծառուկյանի տարիքին հասնելը պետք է կարողանաս աշխատել, ստեղծել, օգնել, կամեցող լինես, բարի լինես, գնահատող լինես։ Դու ինչքան կամեցող լինես, Աստված քեզ շատ կտա։ 301 թվականից աշխարհում առաջի քրիստոնյան ենք, որ պետականորեն ընդունել են։ Աշխարհում տարբեր տեղեր կա Քրիստոսի արձանը, բայց մենք առաջի քրիստոնյաս չունենք։ Ու Աստծու կամոք, այդ հնարավորությունը տրվելով, որ մենք կառուցենք։ Ու մենք կառուցել ենք, ու այսօր դուք փոփոխությունը երևի հեսա սարի կողքը բնակվում եք, տեսնում եք ամբողջ աշխարհում դրա մասին խոսում են, եւ կյանքը օր-օրի փոխվում է։ Ավելի շատ կփոխվի, երբ որ բացումը լինի։ Ամեն մեկը կարող եք մի բանով զբաղվել, ով գնացել է գյուղից, թող հետ գա, որ կարողանա մի բան ստեղծի, մի բան անի։ Մենակ այն փաստը, որ արձանի կառուցումից հետո թե տնտեսապես ու թե տուրիզմը գերաճ է ունենալու մեր ու կողքի համայնքներում ու թե աշխատատեղերի, այսօր էլ մեր գյուղում շատ տղամարդիկ աշխատատեղով ապահովված են։ Ես տեսա, զգացի, որ մարդիկ կան, որ վերև աշխատում են, այո, շատ մարդիկ են աշխատում ու իրականում դա ձեր շնորհիվ է ու շնորհակալություն եմ հայտնում ամբողջ գյուղի անունից։ Մենակ հենց այդ հարցը, որ լուծել եք ու տարիներ հետո շատ հեռանկարային է։ Մի տարի, մի տարի հետո։ Մի տարի հետո ինքը շատ արձանը բացել ենք մի տարի հետո։ Շատ հեռանկարային է։ Ես հեքիաթագիր եմ, բանաստեղծ հեքիաթագիր եմ։ Իմ հեքիաթի գրքերից մեկն եմ ուզում ձեզ նվիրել՝ հայրենի հողին տված խոստումը։ Հեքիաթը մի մարդու մասին է, ով իր թոռնիկներին ու առհասարակ սերունդին խոսք է տալիս ու վստահեցնում է, որ եթե մարդը սիրում է հայրենիքը, սիրում է հայրենի հողի վրա ինչ որ բան կառուցելով, ինձ թվում է դուք այդ վառ օրինակն եք, որ հայրենիքը սիրում եք, հայրենի հողի վրա ինչ որ բան կառուցելով, եւ դա էլ մեր Հիսուսի արձանն է։ Ապրես։ Ապրես։ Կողքն էլ Նոյան տապանն ենք դնում, են կողքի սարի տակը։ Դա մերն ա եղել, մեր պատմությունն ա։ Պատկերացա, որ էդ էլ դնենք, մի 5 միլիոն էլ տեղ ավելանալու։ Կարևորը գումարի չափսը չի, կարևորը մարդու կատարած գործն ա, որ դարեդար պետք է հիշվի։ Այս բնակավայրում էլ խնդիրները գրեթե նույնն են։ Բարեկեցիկ ապրելու համար պայմաններ չկան։ Միասին ու փոխադարձ վստահությամբ ամեն բան կլուծվի, ասում է Ծառուկյանը։ Կարևոր չէ կուսակցական պատկանելությունը, կարևոր է մարդը, նրա գիտելիքը եւ ստեղծած արդյունքը։ Ինձ ձեն էլ տաք, շնորհակալ եմ, ձեն էլ չտաք, շնորհակալ եմ։ Մեկ ա, ես էլ Ծառուկյան եմ։ Ինչ հարցով պետք է լի, ես էլ կողքն եմ։ Բայց կարևորը դուք պետք է մտածեք ձեր ապագայի, ձեր երեխեքի, ձեր թոռների համար։ Տարիներ շարունակ ինձ համար ձեր անունը կապված է եղել բարեգործության գաղափարի հետ։ Շատ եմ տեսել եւ լսել ձեր կողմից իրականացված ծրագրերի մասին, դպրոցների, եկեղեցիների։ Դա վկայում է, որ հաջողությունները նաեւ զուգորդվում են պատասխանատվության եւ մարդկային հոգատարության հետ, դրա համար ձեզ շատ շնորհակալ եմ։ Եւ ուզում եմ նաեւ ավելացնել, որ դուք մարդկային հրաշալի օրինակ եք։ Ձեր այցը շատ կարեւոր էր Գեղաշեն գյուղի համար, որովհետեւ այն կարող է փոխել մարդկանց հավատը գյուղի ապագայի համար։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, Գեղեցկուհի ջան, շնորհակալ եմ։ Ապրես։ Ու նորից գյուղատնտեսական խնդիրների մասին։ Մարդկանց ջրի խնդիրը չի լուծվում, դա տեղի համայնքների համար լրջագույն հարցերից է։ Սևաբերդից մի տարի Սևաբերդից մենք օգտվանք, ջուրը եկավ, մեր հասարակությունը Գեղաշեն գյուղը բոլոր օգտվել են։ Բայց հիմա ջուրը չկա։ Ես գալով այ զորքից գալիս եմ ստեղ։ Այս սարերից հզոր գետը գալիս է։ Հիմա դե պատկերացա, եթե ապրիլի 1-ից գալիս է, մինչև մայիսը կգա, չէ՞, մինչև այս սարերից ծնելը։ Քանի խորանարդ մետր ջուր կհավաքվի, որ այս գյուղին ապահովի։ Չեմ ասում նոր ծախսեր անեն, որտեղ մեծ լիճ կա, դեմը փակեն ու այդ ջուրը երկու մասի բաժանեն։ Աստծո տված ջուրը այց ա վտանեն, մարդիկ թող ջրեն, իրաց տները պահեն, իրաց հողամասը ջրեն։ Ան ջուրը ցորենը տալիս է քեզ տոննա, կես, 2 տոննա, ջրով ինքը տա 5-ից 10 տոննա։ Տարբերությունը կա, հասկանալ ա պետք, հոպար։ Գեղաշենի բնակիչները խճճվել են, չգիտեն առաջիկայում խաղաղության սպասել, թե պատերազմի։ ԲՀԿ ղեկավարի տեսլականի հիմքում երաշխավորված խաղաղությունն է, հիմնված հավասարակշռված դիվանագիտության եւ հուսալի դաշնակիցների վրա։ Վարչապետը մեզ ասում է, եթե ես չլինեմ, սեպտեմբեր ամսին պատերազմ ա լինելու։ Այդ հարցին դուք ինչպես կպատասխանեիք։ Առավոտ իրիկուն դա է։ Պատերազմ կլինի, հիմա խաղաղություն ենք բերել։ Եղբայր ջան, խաղաղություն ենք բերել։ Մեր գերիները, նախագահները, գեներալները, սովորական ժողովուրդը հիմա գերության մեջ են, թե ոչ։ Խաղաղությունը ո՞րն է։ Հիմա ես կյանքում չեմ պատկերացրել, որ կարող է պատահի այն ժամանակը, որ իշխանության ներկայացուցիչը վախենա Արարատ սարին նայի, կամ ցեղասպանությունից վախենա խոսի, կամ Արցախից վախենա խոսի։ Ես այդպես բան կյանքում չեմ պատկերացրել։ Խաղաղություն բոլորն են ուզում։ Այս պահին պետք է լինի երաշխավորված խաղաղություն։ Հիմա դա կլինի Ռուսաստանը, դա կլինի Չինաստանը, որ կասեն մենք երաշխավորում ենք, որ այդ մարդկանց անվտանգությունը աշխատող ստեղծող ժողովուրդն դուռը փակում ենք պատերազմի դեմ, որ մենք լիարժեք կարողանանք հանգիստ գլուխներս կախ, բերք ու բարիք ստեղծենք, զարգացնենք։ Երևի նայել եք Ալիևին, ասում է, ընտրությունից հետո պետք է սահմանադրությունը փոխվի, 300 000 ադրբեջանցի պետք է գան Հայաստան։ Եղբայր, մեր հայրենակիցները տները փակ եկել են ստեղ, չեն կարող գնալ իրաց տուն։ Այդ 300 000 հոգուն որտեղ ենք մենք տեղավորելու։ Ասում է, զենքով չեն գալու, բայց հանկարծ նեղացրեցիք, զորքը բերել են կանգնացնել։ Եղբայր ջան, մենք մեզ չենք կարող հարգել։ Մեր գլխի ճարը պետք է տեսնենք։ Ձեզ մի բան էլ ասեմ, հիմա տես, Իրանը կռվում է Ամերիկայի հետ։ Հզոր էլ պայքարում են ամբողջ ազգովի։ Ասում է, արի խաղաղություն, Տրամպն ասում։ Իրան ասում է, չէ, ես տես չեմ ուզում։ Ես ուզում եմ երաշխավորած, թող Ռուսաստանն էլ, Չինաստանն էլ, Պակիստանն էլ ստորագրեն, որ իրանք երաշխավորում են իմ անվտանգությունը։ Այսօր դու ասեցիր, գնում ես էլի թազա զինվես, մի ամիս հետո իմ վրա կհարձակվես։ Բայց որ երաշխավորած եղավ, նա էլ տես բան չի անի։ Հիմա մեր ասածը էլի է դա, խաղաղություն ենք ուզում։ Թող երաշխավորած լինի, եղբայր։ Թող ստորագրեն, այո, մենք երաշխավորում ենք, որ այդ աշխատող, խաղաղ ժողովուրդի հետ մենք գործ չունենք, թող իրանք իրանց գործով զբաղվեն։ Հարցերի ու առաջարկների մի մասը վերաբերում են սպորտին։ Գեղաշենում եւս հետևում են Գագիկ Ծառուկյանի գործունեությանը։ Քաջատեղյակ են ոչ միայն կատարած գործերին, այլև նոր նախաձեռնություններին։ Լինելով բազկամարտիկ, շատ լավ ծանոթ եմ, թե ինչքանով եք օգնել մեր ֆեդերացիային, ինչպես նաև ոչ օլիմպիական մարզաձևերի ներկայացուցիչ։ Ուզում եմ ասեմ, որ ես իմ երիտասարդական թիմով ձեր հետ եմ, հստակ ծանոթ եմ ձեր ծրագրերին, մասնավորապես թմրամոլության դեմ պայքարը, սպորտի, առողջ ապրելակերպի զարգացումը։ Ու ուզում եմ ձեզ վստահեցնել, որ շատ հզոր սերունդ ունենք, շատ հզոր, ում համար, ոնց որ դուք եք նշում, անհնարին ոչ մի բան չկա։ Պետք է այդ կայծը տանք ու միասին, միասին։ Ձախը ավելի ուժեղ։ Շնորհակալ եմ։ Նորից եմ ասում, նայելով առողջ, հզոր երիտասարդություն ոգևորվում ես, որ մենք լավ երիտասարդություն ենք, լավ ապագա ունենք։ Իրոք կարանք ամեն ինչ անենք միասին, պետք է գնահատվի ուժեղը, խելացին, արդյունավետը։ Պարոն Ծառուկյան, մենք շատ ուրախ ենք, որ դուք այցելեցիք մեր գյուղ։ Շատ շատ եմ ցանկանում, որ ավելի հաճախ գաք։ Ցանկանում եմ ձեր նման բարեգործ դառնամ, երբ մեծանամ, ու շատ եմ սիրում ձեզ։ Իմ կյանքում էլ ա եղել ցանկացած մարդ իր կյանքում իդեալ ա ունեցել, որ մտածել ա անհնար ա հասնել, նմանվել։ Բայց իմացի հասը անցել եմ։ Անենց որ դու էլ հասնելու ես եւ անցնելու ես։ Եղավ։ Ինչպես դառնալ ուժեղ մարզիկ, սպորտով զբաղվող գեղաշենցի փոքրիկները Գագիկ Ծառուկյանից խորհուրդ են հարցնում։ Պետք է գնաս լողի, մի տարի լող պետք է պարապես։ Լողից հետո պետք է գաս, մի տարի էլ պարի պետք է գնաս, գոնե երկու հատ լավ պար պետք է իմանաս։ Պարից հետո պետք է գնաս մի հատ բռնցքամարտի մի տարի, որ կարող են խփել, քսել իմանաս։ Մի հատ էլ գնում ես ըմբշամարտի։ Դրանից հետո որոշում ես, որ սպորտաձևի հետ ավելի շատ հակում ունես։ Դուք մինչև հիմա սպորտով զբաղվում եք։ Ոնց չեմ զբաղվում, իհարկե։ Հիմա այսքան պարապել եմ, էլի 170 կիլոն 10 անգամ բարձրացնում եմ։ Նայ։ 1, 2, 3։ Հանդիպման ավարտին հյուրասիրություն է, սեղանին իրենց ստեղծած բարիքն է։ Մեր գյուղի անասնապահության մթերքն ա, պարոն Ծառուկյան, խնդրում եմ, օգտվեք։ Արտանում ես, Վարդան։ Մի անգամ ենք արտանել, դրանից հետո բերք շատ չի եղել, ներքին շուկայում ա վաճառվում։ Ժողո ջան, ձեզնից շատ շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Աստծու կամով թող լավ առիթներ շատ լինի, միշտ ուրախ առիթներով հանդիպենք։ Մեր ժողովուրդը պետք է իրան լավ զգա։ Մեր ժողովուրդը աշխատող, ստեղծող ու ամենակարևորը հյուրասեր ժողովուրդ են։ Աշխարհում մեկ այտենց ժողովուրդ չկա, որ կարողանա մարդկանց հյուրասիրել։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, stay tuned։ Հաջորդ հանդիպումը Կամարիսի բնակիչների հետ է։ Այստեղ, ինչպես կողքի գյուղերում, մարդիկ անասնապահությամբ են զբաղվում։ Այգեգործությունը զիջել է դիրքերը։ Գյուղում ազատ հողեր կան, բայց գինն է բարձրացել, քանի որ հարակից տարածքում է տեղադրվելու Հիսուս Քրիստոսի արձանը։ Այն արդեն մեծ հետաքրքրություն է առաջացրել այս մարզի նկատմամբ։ Այստեղ սանգյարներ ունենք, այնքան թանկ են դրել դա։ Այս ջահելությունն էլ հող պետք է առնի, չի կարող առնի։ Քաղաքից գալի առնում են, սրանք առանց առնելու մնում են։ Աճուրդ են դրել, շատ թանկ են դրել, գյուղացիք չեն կարող առնել։ Այն ժամանակ եթե սարի կողքերի հողը 1000 մետր, 800 մետրը 500 դոլար էր, չէ՞, սաղդ էլ գիտեք։ Հիմա այդ 500 դոլարը դառել է 60,000։ 100,000 գալիս են, ուզում են առնեն։ Այսօր մի ծախեք։ Այդ 50-ը վաղը կլինի 150։ Վենոր եկան ինձ Կապուտանից էլ, ասում, պարոն Ծառուկյան, առաջ այդ հողը տալիս էին, չէինք վեգալում, հիմա դրել են աճուրդը, Երևանից եկել են 12 միլիոնով առել են։ Ասում եմ, տղա ջան, 12 միլիոն առել են, 60,000 ծախում եք։ Հիմա դու դա պետք է առնես, դու թանկ կծախես։ Գյուղացին այս գյուղում ապրում է, ընտանիքը մեծացել է, պետք է հող հատկացում լինի, գյուղին ստեղծեն ընտանիքներին, ամեն մեկին մի հատ հողակտոր տան, երկու տղա ունի, երկու հատ պետք է տան։ Տան, որ այդ մարդը այսքան ստե ապրել է, իր երեխեն պետք է տուն կառուցի, իր երեխեն իր հոր գյուղում մնա, մանավանդ այդ կառուցելուց հետո սա թանգարան է լինելու։ Խի պետք է ստե գյուղացին թողե դա դուս, ուրիշները գան ստեղ։ Համայնքների զարգացման առաջին պատասխանատուն պետությունն է։ Հետևությունների համար պետք է ծանրութեթև անել, թե 2018-ին ինչ խոստումներ են տվել և որոնք են կատարվել։ Կառավարությանը ես էլ եմ հավատացել այն վաղ, որ ասածները պետք է իրականություն դառնա խոստումները։ 8 տարի խոսք եք տվել։ Որ խոստումն ա կատարվել, թող մեկը ասի, Ծառուկյան ջան, էս արի արա։ Մի հասարակ թղթի համար մի ամիս ա պետք, որ շատին գնի դրա հետ։ Եղբայր ջան, այն օր գնացել եմ Ներքին Գետաշեն սահմանի վրա, ադրբեջանցիների սարի գլխին են, նրանք տակը։ Նույն տան հարց ասում եմ, պարոն Ծառուկյան, ուզում եմ տղիս տուն կառուցեմ, պսակեմ։ Ասում են, 1 միլիոն պետք է տաս, որ թույլտվություն տանք, փոխենք տնամերձի։ Այ եղբայր ջան, սահմանի վրա պետք է սաղին թույլ տաս, թող Երևանից էլ գնան տուն կառուցեն, որ մեր սահմանը պինդ լինի, որ մարդիկ ընդ մնան։ Այսօր ես հատուկ շփվում եմ մարդկանց հետ, ես ասեմ վարչապետ էլ չեմ ուզում, դուք ասեք ով կարա անի, հարց չկա, ես գնամ իմ ձենն էլ տամ իրան։ Պետք է, որ իմ երեխեքը, իմ թոռները այս խեղճ վիճակից դզվեն, որ ապահով լինի, կռիվ չլինի, զարգանա։ Քաղաքացիները Գագիկ Ծառուկյանի գործերի մասին լսելով չէ, որ գիտեն։ Եկել են երախտիքի խոսք ասելու։ Պարոն Ծառուկյան, շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք, որ դուք մեր գյուղում եք, մենք ձեզ շատ հարգել ենք։ Ես էլ ձեզ հարգելու ենք հավերժ, 40 տարի մենք ձեր հարգանքը ստացել ենք, մենք ձեր աջակցությունը ստացել ենք, մենք ձեր լավ բաները ստացել ենք, մարդկությունը, վերաբերմունքը, ամեն ինչը։ Գիտեք ինչ, ամենակարևոր, որ շփվում ես, մարդկանց աչքերին նայում, խոսում ես, մարդկանց ջերմությունը, վերաբերմունքը, հարգանքը զգում ես, ավելի պարտավորված ես զգում։ Ես այս ջերմությունը տեսնելով, հարգանքը, դա բացառված է, որ ձեր մազը ոչ թե մի բանի հետ փոխեմ։ Ես էս հող ու ջրի մարդ եմ, ձեր ցավը տանեմ։ Չկա մեկը մի հարցով դիմացելի ես նեղացնեմ կամ ասեմ, չէ, Աստված ինձ ա տվել, ես էլ իմ ժողովրդին փայաբաժին հանում եմ։ Ինչքան հանում եմ, Աստված ինձ այնքան ավելի շատ տալիս է։ Իմ խնդրանքը՝ իրար հետ լավ եղեք։ Իր հարևանները իրար հետ լավ պետք է լինեն։ Հա լավ հարևանները բարեկամից լավ են։ Ինչպես բոլոր գյուղերում, այստեղ եւս առանց հյուրասիրության Կամարիսի բնակիչները Գագիկ Ծառուկյանին հրաժեշտ չեն տալիս։ Աստված ձեզ առողջություն տա, ամենակարևորը։ Ուրեմն բոլորիս տա իմ հարազատ հողն ու ջուրն ա, զգացված եմ, պարտավորված եմ, ձեզ ցավը տանեմ։ Մենք ենք շնորհակալ։ Աստված պահպան մեր բոլորին։ Մենք բոլորը շնորհակալ ենք։ Մարդը անկեղծ խոսում է։ Ինչ մտքով անցնում է, անկեղծ ասում է։ Նայում է աչքերիս մեջ ու ասում է, ոնց կարաս չհավատաս մարդու։ Մարդի ասած խոսքը գործ է։ Դա փաստ է արդեն։ Հայասեր, ազգասեր մարդ է, որովհետև ինքը էս հողի վրա է ապրում եւ էս հողի, էս սրբության համար պայքարում է։ Դա մեծություն է։ Ընտիր մարդ, մեծատառով մարդ, գերազանց մարդ, իր խոսքի տեր մարդ, անձնավորություն, որն ասում է իր ասածը կատարում 100%-անոց։ Մեծ կապիտալ է ներեն դնում այդ լեռան վրա ու հանուն ինչի, հանուն մեր ժողովրդի։ Հանուն մեր ժողովրդի, հանուն մեր երիտասարդության, հանուն մեր երեխեքի համար, ապագայի համար։ Նամուս թասիբով մարդն է, որ այդքան ամեն ինչով պարտավորված սաղի կողքը եղել է։ Իրա մտածելակերպից շատ թող երկուսը կարենան մտածեն, մեր հայ ազգի այսպես կապրի։ Ղեկավարը պետքա դուխովը լի, որը որ այսօր չունենք։ Ոչ թե մենակ քաղաքականության մեջ, ընեցեր կյանքում էլ պետք է ինքը մի քիչ դուխովը լի։ Որը որ ունի այդ մարդը, աշխարհում մեկ հա Ծառուկյանը գիտեն, Ծառուկյան մենակ ստեղ գիտեն, մենակ մեկ Կոտայքի մարզի հիմար չէ։ Սա ախտեղ էլ արած թողած ունի։ Մարդը անելով են այդ մարդուն գնահատում իր բարության, իր լավության։ Հայաստանում ինչքան կան հարուստ մարդիկ, Ծառուկյանից հարուստ էլ կա, բայց չեն անում բարեգործություն։ Իսկ այս մարդը սաղ կյանք արել է։ Շատ դուխով, ազգասեր, թասիբո մարդ է։ Այդ մարդուն ոնց կարաս կողքին չլես։ Ճիշտ է խոսանք էլի։ Հարուստ ախպերս։ Օ, Հրանտ, դու էլ ես ստեղ, Հրանտ։ Բարև ձեզ, պարոն։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև գեղեցկուհի ջան։ Հաջորդ կանգառը Արամուսն է, այստեղ Գագիկ Ծառուկյանը անդրադառնում է Առաջարկ Հայաստանին ծրագրի կազմման ընթացքին։ Հատուկ ընդգծում է դրանում տարբեր ոլորտների հեղինակավոր մասնագետների ներգրավվածությունը։ Եկել եմ հատ-հատ, գյուղ-գյուղ հանդիպելու, լսելու ձեզ, ձեր խնդիրը, պրոբլեմը, հարցը, ինչի մտահոգություն ունեք, իմ տեսակետն էլ, իմ մոտեցումն էլ ես ասեմ, ժողովուրդ։ Այսօր այս վիճակը տեսնելով ցանկացել եմ համախմբեմ մարդկանց, տարբեր ոլորտի ներկայացուցիչների։ Մենք կազմել ենք ծրագիր Առաջարկ Հայաստանին, ոչ թե ծրագիրը կազմել է կաբինետում նստած լուրջ դեմքերով գրել են, այլ շփվել են մարդկանց հետ, բոլոր ոլորտի ներկայացուցիչների հետ, ասել են քու խնդիրը որն է, պրոբլեմը որն է, լուծումներ լավ մասնագետների հետ կազմել են, որ ծրագիրն էլ կարդաք, դա կզգաք, սկսած ուսանողից, կառուցողից, շինարարից, գյուղացուց, արվեստից, մշակույթից, սպորտից, գիտությունից բոլորն էլ կա։ Այսօր մենք պաշտոն չենք ուզում, կարևորը պետությունն է, մանդատ չենք ուզում, արդյունք ենք ուզում, որ մենք կարողանանք մեր երկիրը, մեր ժողովուրդը ժպիտը դեմքին նորմալ ապրի։ Իմ երեխեր կարաս դրածա թոռներից էլ, բայց այս վիճակով չի կարա շարունակվի։ Հանդիպման ընթացքում Գագիկ Ծառուկյանի ուշադրությունից չի վրիպում տեսարանը։ Ձյունառատ Հատիսը ներկայանում է ողջ հմայքով։ Այնա, նայում ես սարի գլխին, որ այստեղից ինչքան լավ է, որ պետք է Քրիստոսի արձան լինի, պահապան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, ազգային վերածնունդի, հաշտության, համերաշխության խորհրդանիշ լինի։ Թող հաջողություն բերի։ Փոփոխություն կա, չէ՞, թե հողերի վաճառքի մեջ, թե չկա։ Թանկացել է։ Թանկացել է, չէ՞։ Մի ծախեք։ Բացվելուց 50-ը 100-ա դառնալ։ Տեղի բնակիչներին, ովքեր վաղուց բնակում են այս Հադիսի շրջակայքում, իրանց բոլոր երեխեքին Պետք է լիարժեք 1000 մետր տնամերձը առանց ոչ մի բանի տրամադրեմ։ Գյուղ պահողը ժողովուրդն է, էդ իր հայրենի գյուղն է, ինքը չթողելու գնա, ուրիշը գանցնի։ Իմ նպատակը այսօր այն արձանի կառուցումն է, որ սաղ աշխարհը գա, որ մենք ժողովուրդը ավելի լավ ապրի, ամեն մեկդ էլ գործ կունենաք, ժողովուրդ։ Այստեղ էլ մարդկանց մտահոգում է անմշակ մնացած հողերի ճակատագիրը։ Շատ է մտավախում այն հարցը, որ ունենք 100 հեկտար հողատարածք եւ ընդամենը մշակվողը 15 հեկտար է։ Այդ վերաբերյալ ինչ կասեք, ինչ այդ հողերի ճակատագիրը ոնց պիտի լինի, ախր ամայի մնացել է։ Ունենք 470 հազար հեկտար հող, ճիշտ է թե ոչ։ Մշակումը 140 հազար, ճիշտ է թե ոչ։ Ի՞նչն է պատճառը։ Գյուղ նախարարություն չունենք։ Գյուղացին ում դիմի, որ պարարտանյութը փետրվարին ամենաշուտ, հունվար փետրվարին պետք է ստեղ լինի։ Սերմը պետք է 2-3 տարին մեկ փոխվի, որ գյուղացին ցանի, արդյունք ստանա։ 8, 10, 20 տարվա սերմերը ցանում ես, որ պետք է ստանաս 2-3 տոննա, ստանում ես 800 կիլո։ Այսինքն դու քո ցանածի գումարը չես կարող ստանաս։ Պետք է դոտացիա տան, 6 մեշոկ, 5 մեշոկ է, 12 հազար, նայ շահութ ա ստանալու, որ իր հողը մշակի։ Պետք է մարդը մշակելու համար, եթե 2 հեկտար հող ունի, 2 հեկտարի համապատասխան առանց տոկոս գումար տրամադրեն, մարդը գնա վարի, ցանի, չգիտեմ, գազարա, պամիդորա, ցորենը, ըստ չափսի։ Հիմի ցորենը 100, 120 հազար է, ասեն գազարը թող 500 հազար լինի, պամիդորը 300 հազար։ Աշնանն էլ վաճառի, տան իրա գումարը վճարի պետությանը։ Էն շահույթն էլ պահի, ինքը ապրի։ Եթե ես խաղող եմ մթերում, խաղագործներին 2-3 միլիոնով գարնանը տրամադրում եմ։ Դեղորյակ, վառելիք, պարարտանյութ, շպալներ։ Պայմանագիրը կապում ենք, աշնանը խաղողը հավաքում, բերում տալիս է, այդ գումարը պահում ենք առանց տոկոս, մնացած գումարը ստանում։ Նույնն է թող գյուղ նախարարությունը, 2 հեկտար հող ունես, գազար ես ցանում, գազարն ինչքան է գնում, 200 հազար հեկտարին, թե մի 120 հազար։ 150 հազար, 2 հեկտարը հարկես 300 հազար, եղբայր ջան։ Մարդը գազարը 20 հեկտար ինչքան է հավաքում։ 40 տոննա հավաքում ենք հեկտարի։ 40 տոննա, բայց կարելի է լավ սերմեր բերել, որ 80 տոննա, 100 տոննա ստանալ։ Պետք է մարդ դնես հասկացող։ Մարդը կյանքում չի աշխատել 50 տարի։ Ծանոթ բարեկամ ա, թիմակից ա, մինիստր, ցավը տանեմ։ Աթոռից չի ընկնի, բայց պետք է կարենա տիրապետի։ Ոնց որ ես մրցում ուղարկեմ, ախպեր, այն մեկը 80 կիլո է բարձրացնում, այն մեկը 200։ 200-ին չուղարկեմ, որող տղին ուղարկեմ։ Ասի, ես ուզում եմ, որ պարտվեմ։ Բայց պետք է արդյունք ցույց տաս։ Պետք է սառնարաններ կառուցվի, սառնարաններ Արարատով, Արտաշատով, Արմավիրով, ստեղ Կոտայքով, ինչ որ ունենք, առաջի երկրորդ սորտը մտերեք սառնարանում ներդրեք, այն մնացածը տվեք պահածոների գործարան։ Մենք պետք է կարողանանք կազմակերպենք, ով կարանի նա անի։ Մի հատ ծափարում ենք պարոն Ծառուկյանի համար։ Հասարակ բանվորի ընտանիքից ա եղել։ Զրոյից սկսել է աշխատել, գիշեր ցերեկ աշխատել է։ Սարքել է գործարաններ, ժողովրդին աշխատանքներ ա տվել, հադիսն ա սարքում։ Էս մարդը անում է, միշտ էլ իր մը անում է, հələ անելու է։ Ինքը պաշտոն չի էլ ձգտում, ասեմ ձեզ։ Ինքը ձգտում էր ժողովրդի համար։ Ես իրա ցավը տանեմ։ Արամուսում այցն ավարտվում է հայրենական մեծ պատերազմում զոհվածների հիշատակին նվիրված հուշարձանին ծաղիկներ դնելով։ Բնակիչները Ծառուկյանին հրաժեշտ են տալիս կրկին հանդիպելու ցանկությամբ։ Մենք մեր գյուղի ողջ բնակչությամբ ձեր հետ ենք, քանի որ ձեր գործերը լավ գիտենք, անչափ շնորհակալություն, ձեր գործերին հաջողություն։ Շատ շնորհակալ եմ, շատ տպավորված եմ ու ամենակարևորը, մարդը որ գնահատված է, ցանկացած մարդ կարա իրա վրա վերցնի։ Որ կա վերաբերում, կա գնահատական, ցանկությունդ ավելի մեծ է, որ ավելի շատ պետք է անես, եթե գնահատված ես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլորից, մինչև նոր հանդիպում։ Լավ առիթներով հանդիպենք։ Շնորհակալ եմ բոլորիցը։ Stay tuned.